Jackman. Go! Ամոտը քեզը, որ բոլորի ներկայության խայտարակ արեց իր խեղճ արբին։ Վայ, բայց ինչ եմ արել որ, նենց հեք ասում, ոնց որ թափանցիկ հարսի շոր էի հայքել։ Միատ ինձ նայր, աչկերիս նայր, ոտցե կրեստ, նայում եմ քեզ ու մտածում, դու իրական ես թե մանեկեն։ Միլոչկա, ավելի լավ է հարսի թափանցիկ զգես թակնեիր, կամ հարսի պարը պարեիր տրուբայի շուրջ, կան փախչիր քո սեփական հարսանիքից։ Ոչ սենց էի Սաթուլ, ավելի լավ է հեռախոսս ընկներ ջարդվեր, դեմքիս կնճիրներ առաջանային, ավելի լավ է Ինստագրամիս էջը բլոկ ընկներ, քան ես ամուսնանայի այդ արբիի հետ։ Դաժե բայ, բայց արբի ինչն ապակաս։ Իսկ ինչն է ավել։ Ախր այդ արբին շատ հին է, այնքան հին է, որ իր հեռախոսի երգացանկի մեջ անգամ Արման Բարդումյանի ու մոդեռն թոքինգի երգերը կան։ Դա քո արարքը չի արդարացնում։ Միլայա մայա, դու շատ վատ վարվեցիր բոլորի հետ, էլ չեմ ասում մեծ մամեի, քո պատճառով նա կոմայի մեջ է ընկել։ Ում մեջ է ընկել? Տուպստ, ախ կկայան այդ տուպայա, խնդրում եմ, սիրելիս, ինձ մի բաժակ վիսկի, ես պետք է խմեմ թուլանամ, էլ ներվերս չի հերիքում։ Լսի Այկնիկ, համի ես բաժակների որ ձեր ենք տարիս, սրա համար փող պտի, տանք չպլի։ Հա բա ինչ պտի անենք, գնացուցակը չտեսար։ Տես ենց չեղավ էլ է այ մարդ, ոնց որ դսից եկած տուրիստ ենք այ մարդ, ով հաստում է քամում է, ավել լավ էր մի հատ այրոպորտում կոֆե խմենք, ավելի էժան կնստեր, քան տեստեղ։ Ինչ ես է ախմախ-ախմախ դուրս տալիս, դու այրոպորտի գներին ծանոթ ես, ախր որ դու այրոպորտում կոֆե խմես, քեզ պետք է զալոք թողնենք։ Դե ինձ զալոք կվեկալ էի որ։ Մի ժամանակ մետալալում վերցնում էին, հիմա չգիտեմ։ Լսի Բավո ջան, այս սերիալ նայող պառավների նման նստել լաց են գնում, դու թկած ես մի մետր քառակուսու վրա, արի գնանք մի հատ ուրիշ տուն այ մարդ, մարդավարի հանգիստ ապրենք, այս ճպլի տահաճ ներկայությունից հեռու մնանք էլի։ Լսի, բայց այդ ճպլը շատ տոչնի է ասում է, որ դու լրիվ բետոն ես, ինչով գնանք ապրենք, այդ ապրանքից մի հատ չես ծախել, համեն ինչի պետք է այս ճպլը մենակով ես տունը վայելի, հմ։ Էդ էլ ճիշտ ես ասում Կնիկ ջան, քու բերելիս ճշմարտությունն է հոսում, բայց պետք է մի բան մտածել, քանի դ կրիան մեզնից առաջ չի ընկել։ Հա, այդ էլ ես ճիշտ ասում, լրիվ կրիա է նման, դե արտաքինում նման է էլի, բայց եթե հոգով էլ նման լինի, ամենաքիչը 98 տարի կապրի, հստակ։ Դու մենք հիմա արեք, որ թողենք այդ ապուշը 98 տարի ապրի, հա։ Այդ 100%, ու ես արդեն մի հատ լավ պլան ունեմ մշակած, սպասի գնամ մի հատ դռներ լուսամուտները տեսնեմ փակ են թե չէ, որ անցած անգամը նման չգա լսի այդ ճպլը։ Ահ, Կնիկ եմ ասել։ Спасибо. И правильно, аранц саруйти, бо нервэрс ангстана. Бать ничего я гэл. Милая моя, а сэмкес бужду. Антуйлатрели схал туйтовэти. Ес касэй межгалактический схал. Ду, има, արբի հետ կամ ուսնանայիր, ամեն ինչ կունենայիր և երջանի կլինեիր, կվայելեիր կյանքը, դուրջկը։ Բայց դուք ոնց որ են իմ տունում նրացած մորքուրը լինեք, մի Սաթուլ, նա էլ ինչքան հարուստ բիձակար ինձ համոզում էր ամուսնանալ։ Շատ էլ ճիշտ արել մորաքույրդ, իր սեփական փորձից ելնելով։ Զարմանում եմ էլի ձեր վրա, մի Սաթուլ, դու կշարքես,
Բայց սենց փոխական։ Բայց դա ինչ կապ ունի, աղջիկ ջան։ Այնքանով կապ ունի Միսաթուն, որ դուք չեք համոզում ինձ ու ասում, հանկարծ չսիրահարվես միլիարդին, չամուսնանաս արմիի հետ։ Հիմա խեք սենց ոգևորված քննադատում ինձ, մի հատ կողմ նրոշվի, գնա մտածի ու նոր արի ասա ինչ անեմ Միսաթուն, ես չեմ շտապում։ Спокойствие, только спокойствие. Ես ավելի լավ է գնամ, թե չեմ։ Եթե քեզ մի փոքր էլ լսեմ, ապա իմ յոգայի դպրոցի երկարատև պարապմունքն անգամ չի պրկի քեզ ինձանից։ Դու դեռ շատ խակ ես, ոչինչ չես հասկանում, բայց եթե հասկանաս, թե ինչ գանձ ես կործրել, արդեն ուշ կլինի։ Չաո, բամբինո, բուլոչկա, չաո։ Լսի, Միլի, բայց կարողա ճիշտը ասում, կարողա պետք ամուսնան ասեն Արուշի հետ։ Պրինցիպի անտիկվարիատը լավ էլ մոդայի մեջ ա։ Սպասի գրեմ երեխեքին, թող երեխեքը օգնեն ինձ ստատուսով։ Հավեց մամջան, ո՞նց ես։ Ես ջայն եմ, դուք լավ են եք, դերանս չորացել է, հոգիս էլ չաբաբա ելում։ Ուզեց գնամ ջուր բերեմ մեծ մամ։ Հա, գնա Պասկաստանի մեր տան մոտի աղբյուրից պեկի ջուր բեր խմեմ հովանամ։ Դու ավել լավա պարկես, բժիշկն ասեց, որ քեզ հանգիստա պետք։ Հա, բժիշկն էլ ինչ ասե, չի ասե ինձ պսակվել ա պետք։ Դե լավ էլ այկը նիկելի սկսեցիր։ Տիկին Մաթիլդա, ես հասկանում եմ ձեր հոգեվիճակը, բայց եղած է եղած է, էլ ոչինչ ետ չես կարող բերել։ Կարող որ դու նախարարեր էլ ես, չկարնաս մեր բան փոխես, բայց ես, որ մտքիս դրամ, ամեն բան կանեմ, խոսքս կհիշեք։ Էդ ինչ ես անելու որ, հա, կարող ենք իմանալ։ Հա, հանդարամ ջան, կանեմ կիմանաս։ Տիկին Մաթիլդա, ես ես կոչ եմ անում զերս մնալ էքստրեմիստական քայլերից։ Հիմա արբի մասի պետք է մտածել, նա ծանր հոգեկան վիճակի մեջ է։ Անդարան ջան, դեզ եղբարետ ինչ երջանիք տեսք ունի։ Այ պարքը չատ լինի տեր աստված, ես էլ մտածում էի, թե արբին խոր դեպրեսի է մեջը։ Բարև Հալազադե ջան, ինչպես եք, ոնց եք, լավ է։ Բարև արբի ջան։ Բաբան բախտը չորանա, որ չորացել է, հեյվան։ Ինչպես ես, թանկագին աներձակ։ Ինձ ինչ հայաղար, որ վատ զգամ։ Բա շատ ապրես արբի ջան, ինչ լավա, որ սառնասրտորեն է ստանում էդ ծանր ստրեսը։ Աստորը իմիտացիա է։ Ես ինչ եղար, այկնիկ, մի ժամը քեզ եմ սպասում, արդեն անանք ստանում էի։ Սաղ թաղամասը վրացել եմ, այգիով, պատվալով, ամեն տեղ նայել եմ, լսի այբ հայլակ, այդ քյաչան անտերը սուր լսողություն ունի, կարող է էլի լսի մեր խոսացածները ու հարկերը բարձրացնի։ Հետ էլ կա, պետք է զգուշանալ, դե լասա կանիկ ջան, ի՞նչ պլանակ ու պլանը, լասա իմանանք։ Կասեմ, բայց շատ չոգևորվես։ Ասա։ Դե մենք պետք է 18 պլյուս ֆիլմերի սկզբունքով շարժվենք։ Հետո։ Դե պիտի գայթակղեմ այդ չորացածին ու… Աղջինը ստոպ տուր, գժվել ես դու ինչ ա։
ուզում ես գլխիս պոզել դնես? Դու մի հատ հանգստացի այ հիստերիկ, թող մի հատ խոսքս ավարտեմ նոր վրա տուր։ Ասա, շարունակի։ Ես կմտնեմ իր սենյակ։ Իրան կգայթակղեմ։ Ու այդ ամենաթեժ պահին դու կմտնես սենյակ ու կբռնացնես մեզ։ Հա ինչ ասում, լավ պլան չի։ Դե ոնց ասեմ, բավական ջան, այնքան էլ սրտովս չի գու պլանը, բայց լավ ես մտածել։ Շանտաժ կանենք բիձուն, ինչքան էլ ամնամուս անբարոյական մարդ է, որ շուխուրը ընկավ բարեկամի կնգայի տակ քնել, ինչ ուզեք կանի ինք արդեն։ Դե ես էլ հետ եմ ասում, մնում ա լավ խաղաս։ Արխայի բավական ջան, ես խանդոտ ամուսնուտները շատ լավ կխաղամ։ Դե քեզ տենամ։ Ահա, բավոց բավական ջան, բայց նայ աղջի, չարիտավորվես, սահմանը չհասնես, դու ինձ գիտես, կծեմ քացուստակ ենքան կտշեմ, մեզ կտորը տականջդ կմնա։ Նորեն դու ես ասում։ Բավական ջան, խանդոտ ամուսնու դերն եմ խաղում։ Հա, այդ ուրիշ բան։ Լավ, դես բաժակները հավաքիլ վա, ես էլ գնամ մի հատ դուշ ընդունեմ, որ ֆորմի մեջ գամ։ Իմաստուն ձի, անցի գործի։ Լավ, դու իմ ջանին վայտաս, բավական աղջիկ, հլը սպասես չապալից պարծանեմ, հետո ես քեզ եմ կարգի հրավիրելու, փչացածի մեկը փչացած, բաշակները հավաքի։ Ո զահարում արհա, ուր ես կանգանը ման ձեր են կլուխըտ կացե։ Բաս մա, ես այլևս ոչ մե շանս չունեմ, ես ամբաղթ հարուստ մարդ։ Այդպիսի բան չի լինում, արբի։ Յա, դիմացոտ նստածեմ ասում ես նեցի բան չի լինում, Չի կանգնել, արբին տարեք ենտեղ, որտեղից բերել եք, թող հանգստանը, տարեք, շուտ տարեք։ Այլա, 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 Վայ աստված ջան, սկսվեցին մեր լավորերը, միչև սախելքի գա, մենք կծերանանք։ Պապա, մեր ուր ծերանանք, հա։ Ես այդ հարցը տենց չեմ թողի անդարամ, հալասպաս, հալասպաս։ Իսկ ինչ եք անելու, տիկին Մաթիլդա։ Այդ միլի ինչ արելու եմ, կաշին քանդեմ վրայից, դե յուսի մեկը։ Լավ, լավ, վերջ, մեծ մամ, վերջ։ Արդին քիչ էր, հիմա էլ դու։ Մենք էլ բան ու գործ չունենք, ամբողջ օրը ձեր պրոբլեմներով պետք ապրենք։ Անդարան ջան, ախր շատ էիմ կապվել ես այդ միլին, է։ Դե, կյանքում այդպես էլ է պատահում, տիկին Մաթիլդա։ Ես էլ եմ ասում, այդ միլիի հետ էլ հիմա մեր բան կպատահի, այն աստված Հիսուս Քրիստոս կպատահի։ Հալա, հալա, սպաս։ Ինչ հաշիվա, մամա։ Ինչ հաշիվ, հոր ռեստորանում չենք, մեր տունը ուտում խմում քեֆ ենք անում։ Հայերի ճիշտ ասում քերագինես, ես ձեր ցավը տանեմ երեխեք ջան, հետ բոլորս միասին տանց պլաշատ, հա, բարում ենք բոլորս, յա դուշ, գնացինք։
շատ ինձ սպարեցի, որ դաշը ջղայնությունը սանցավ։ Լավի, չէ՞ պարում Զիտա քուրիկ։ Հա, գիտես ոնց խոսում ես, տենց էլ պարում ես, չէ՞։ Պապան, հե, պապան, Զիտա ջան, դես իմ անկուց էր սեն սպարում, ես ու ջանին մերնեմ, ոնց ու մերեն ապու պապեն են ասում, ով որ հետա մնում, առաջ չի գրում, դրամա էլ, բոլորս առաջ, պարում ենք ես ու ջոնին մերնեմ, բինի կյանքս իմ չէ ջար, լրի պապարա, Նստեք, ես էլ ես սերինքը նստեմ։ Միատ դուշ! Դուշ! Բեյբի ջան, ո՞նց են սավարսանիկը, ո՞նց են ստեղ ձեր մոտասում գերած խմացը տանուշ, հա, թե հակաց կապացը։ Ոյ, լուլիկ, մոյ ոչ կերել եմ, ոչ խմել եմ։ Ինչի, աֆիցիանտ է իր հարսանիկին։ Չափը ճանաչիր, լուլիկ, աֆիցիանտ, ճիշտ է, ես կարողանում եմ մարդկանց իմ ձեռքերի վրա աչու ձախվրացնեմ, բայց նույնիսկ բարմեն չեմ կարող լինել, էտը բաբշե դրուգոյ ուրվին դլե մինյա։ Բայց մի տեսակ է սերևում, բանա պատա է։ Դա, պատահելը, հարսանիկը չկայացավ, հարսանիկի ամենակարևոր պահին Միլին հրաժարվեց արբից և բոլորի ներկայությամբ լքեց նրան, ոտետը սկանդալը։ Անկեղծացած ես չեմ զարմանում, որ Միլին փախելը։ Ինձ ավելի շուտ զարմացնում է, թե ոնց է ինքը համաձայնվել ամուսնանալ։ Միջնում նա, Միլյուլիկ, այդ ես էի Միլի հետ կազմակերպել նրան դավուլի կոզլիկ եղբոր աջակցությամբ։ Միջդու պրոչիմ, դու էդ դավույի հետ կարող ես խույս չկապել, ինչպես Միլին կասեր, նա արդեն բնտիկումը, բանտումը պրիստավլայց։ Ես նրա հետ երբեք հույսեր չեի կապում։ Ես ուղակի զարմանում եմ հիմիկվա երիտասարդ աղջիկների վրա, լոտոյո, հարուստ, կառավարվող հարուստ տղամարդ է շահել, ինչը պետք աղջիկան երջանիկ լինելու համար, ա։ Մի քիչ էլ սեր, Սաթենիկ ջան։ Սեր, սեր ինչ թոտակլ է, սեր կատի սեր, սմետաշ բոլի կսեսացի վրա ուտել, ոյ, էտը սերը կամանց կամանց ժամանակի հետ հասունանում է, դու իստ։ Մի Սաթենիկ, լսեք, ասում եմ կարող այս շանսը իմ համար ապացվել։ Դե տոտ պրիչում, աղջիկ ջան։ Դե ասում եմ, հնարավոր չի, որ ես նորից գնամ արբի մոտ ու մենք նորից ամուստանանք, հմ։ Հա։ Ռոզ ջան, նվագավորներին ճանապարհեցի, գոհ ու շնորհակալ գնացին ես տնից։ Իմ տնից բոլորը գոհ պիտի գնան։ Միատ ես կասեք, թե ինչ առիթով էիք ես կարնավալը կազմակերպել։ Այ աղջիկ, որ կարնավալ լիներ, բոլորի դեմքերը ներգված կլիներ։ Կոնը չէ, բայց ավտոդիատիայի դեմքը կարմրել է։ Չուկոտկայում պինգվինի կտուցի արեղից
Papa միշտ կապտում էր, իսկ ցեղ կարմրում է։ Երևի օտից է։ Նաև նորից կասեք ինձ, թե ինչ առիթով եք այս քեֆ ուրախությունը կազմակերպել։ Ռոժան, ոնց որ մեծ ախպերներն են սիրում ասել, թող այս հարցին ես պատասխանեմ։ Զիտա ջան, Արբիկերի և Միլի չամուսնությունն էինք նշում, բալիկ ջան։ Դուք չեք էլ ամաչում, հա? Այդ մարդու տունը դժբախտություն է, իսկ դուք ստեղ քեֆ ուրախություն եք կազմակերպել, հա? Վայ, այնպես ես խոսում, ոնց որ մարդ ամերը, կարող ենք 40 էլ պահեինք։ Մամա, ուզում ես հաստ ունք պահի, այդ ինչ չի վերաբերվում, մարդ չէր մահացել, բայց կարար մահանար։ Հա, տատ ջան, մեծ մամեն էր ուշաթափվել։ Այ ծավը տանեմ, սովից էր ուշ կգնացել, մի քիչ որ մնայիք մեր ուշները գնալու։ Չէ, լուրջ եմ ասում, ա, մեկ-մեկ ես քո փոխարեն ամաչում եմ, իսկապես ամաչում եմ, քո արարքների պատճառով։ Ռոժ ջան, համարենք, որ Զիտայի խոսքերը չեմ լսել, որտեղ Չուկոտկայում գրխիս հետ միասին ականջներս էլ եմ սառացրել։ Խափում է Ռոզա Մարգուր, ամեն ինչներ լսել եմ։ Հե, մամ, ասա, զգում եմ, որ բան ունես ասելու, ասա հանգստացի, լսում եմ, մամ։ Ամաչում ես, հա, որ ես քո մաման եմ, այդ դեպքում գնա մանկատնից նոր մամա որդեգ։ Չէ, լուրջ եմ ասում, դուք աննուղելի եք։ Ինչ ես մտածում, սենսեյ, Արբին ինձ հետ կընթնի։ Դա շատ բարդ հարց է, բայց եթե Արբին տեսնի քո ցնցող բարերը, ապա դուրս կգա այս ստրեսային իրավիճակից, իսկ դա այս պահին ամենակարևորն է։ Ես էլ ստրեսից դուրս կգամ, նու կրիզիսից էլի։ Մնում եմ մեծ մամեի հարցը, ինքը որ իմանա, որ ես վերադառնում եմ, հաստատ ինձ տեղում կսպանի։ Նու դա մեծ մամեի հարցը բավականին լուրջ խնդիր է, բայց եթե Արբին համաձայնվի, որ դու ետ վերադառնաս, ապա մեծ մամեն կհամակերպվի։ Կխոսեք Արբիի հետ, սենսեյ ջան։ Դա, բայց դրա համար պետք է լինել ճիշտ ժամանակին և ճիշտ տեղում։ Գլխիտ հուրում սա հայվան համբալ, հա։ Պապամ Արբիսնել քեզ ատենցի բետբեղթ կաշել, էտ աչկուն էր համիլի վրա, էտ կո տաղտակ հոքին եկով միլիս տարավ Արբիս ձերից։ Այ մեզ մամ, էտ խեղջ մարդում նկարից ինչ ես ուզում, ինչ ես կրիպ տանում։ Ես նկար չի խո, պանթարան, եսի թեզա թրի դե նկարը, բա, համ լսում է, համ տեսնում է։ Հետ տղամարդս խոսա, հայվան։ Այ կնի կանհարմար ասուս մնա, կողքից մեկը կլուսի կկարծի, թե խելքը կցել ես։ Իմ արբես անդարամ, ես ամեն ես մեծ պապի մեղքրա, դու ստուր բարի դեմքին մինայի, կյանքս կերամ եսի, ամի սատ կերայինի հանգիս չի թողնում, բաբամ քիչ համերում մետաստորով մերնե, դրանց լա կաշին կարդեմ էլի կամ։ Մեծ մամ, չէ դու իրոք խելագարվել ես, քեզ բուժում ա պետք։ Արբի ջան, հեիկա ուտես, մեղք ես։ Եթե քո աշկի իմ ուտելիքի վրա է, ասա մեկը տորտան կերս զախտակվի, մենակ ինձ իմի խանգարի։ Դոք ես համար եմ ասում, երկող կլինես, տամուկսըդ կտրակի, գվատանաս։ Իմ ամբողջ կյանքը վատացել, դու սպամուկսը զուխոս։ Կարսև, ա, ես ինչ եք անում։ Ես ոչ ինչ չեմ անում, ես եղբայրս վատանալու է։ Արվի,
Ես ինչ ես անում այն աստված։ Այ հուրում սաղետը հոգով փողերը չի որ մենակ ես ուտում։ Լավ անում ես։ Ստրեսից եմ ուտում։ Հեսա ուշկը գնալու անկնիմ։ Բավական է լապես այն որ գրամոլ։ Արմի ջան, խնդրում եմ Գարսևանին լսի էլի, այդքան մի կեր։ Այ տղա մեկը տոնելի ինձ թողի, պեսա փորոտ կճաքի։ Բաժիշտ ասելա կեզի ոչ շրևան չտան, դու շակար ունես։ Հեսա վատանալու է, տեց։ Ատենց ման չանես, Արմի ջան չանես, այդքան մի կեր խնդրում եմ։ Ինձ ոչ շրևան չենի, եսմ Ձեր ձեները թողեց, որ երեխա քնի, տնաշեններ։ Մերեն աչքի բժիշ շուրիկի ասաց, ընենց ես նայում վրես, ոնց որ բան ես ուզում ասես, հա Զիտա ջան։ Հա Ավթո ջան, ուզում աչքա լուսանք տամ քեզ։ Աղջի ասա, դե ինչ հա եղե, Զիտս պայտեց արդեն, այ տղա, կարողան նոր մեքենա ես գնել, խաբար չենք։ Բախտավար էլի, ուրա ինձ հարուստ քերակին, որ մի հատ մեքենա առնեմ։ Ախ չդի ասա շուտ ալա է, կրկրվեցի արդեն, ամոս մարմիրը սկսեց քոր գալ, ահա տես, ահա։ Ավթո, կարող է հանգարց Գարսևանի հետ խնամի դառնակ։ Մեր մշտական Ազաբաշի մկելի ասաց, այդ ինչ ասեցիր լավ չհասկացա, հլը մի հատ էլ կրկնի Զիտա ջան։ Հլը սպասեք, սպասեք, ես հասկացա։ Այդ այլասերված Գարսևանը հիմա էլ աչքը դրել է չեի վրա, հա, բայց թաղ եմ բոյդ, Գարսևան։ Զիտա, ես ինչ ասում, Ռոզը չեմ հասկանում։ Այ քնի գլորիվ խելքդ կցել ես։ Ինչի Գարսևանի պես պարկեշտ, մաքուր մարդ կա այս աշխարհի լեսին։ Ոչ, Սերոպիկը սիրարվելա չի։ Վայ ես քո ջանին մեռնեմ, Զիտա ջան, ես ինչ լավ բան ասեցի։ Վայ ես քո կյանքին մեռնեմ, Փաստորեն, ուրեմն չես արդեն տնով ապահովեց, Գարսևանը դարավ դեպուտատ, ես դարա դեպուտատի խնամի ու սկսեցի տաշից ալնել։ Ջան, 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 ես ինչ լավ օր է ինձ համար, մի հատ զանգտամ տնելիս ասեմ, որ տնելս էլ ուրախանա։ Հրեսպասեք մի րոպե, տնել, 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 Մամբաց ես լուրծ իրարվել եմ չեի վրա։ Լուրջ ես ասում։ Ուրեմն առաջինը, ոչ թե սիրահարվել եմ չեի վրա, այլ սիրահարվել եմ չեին։ Իսկ երկրորդ ինստաց, որ դու աղջիկան արդեն մոռացել ես։ Մամ ջան, իրան մոռանալ չի լինի, ոյքն է վերաքնություն չի, որ շուտ մոռանա։ Այ Սերոպիկ։ Բայց ի՞նչ ես ծիծաղում, ես քեզ լուրջ բան եմ ասում։ Բալես, դու նենց կարճ հիշողություն ունես։ Դու մոռացել ես, որ ես այս նույն նախադասությունը բարբերաբար շապատը մեկ լսում եմ, ուղղակի տարբեր աղջիկների վերաբերալ։ Կասես, որ տենց չէ։ Չէ, դու չէ ասեցի, չեն անունս տվեց։ Դու ճիշտ ես, մամ ջան, բայց հիմա ամեն ինչ շատ լուրջ է, այնքան լուրջ է, որ պետքա գնանք Զիտա քուրիկ ենց տուն ու չեի ձեռքը խնդրենք։ Թե չէ կգնա Չուկոտկա։ Ոչինչ, դու էլ կգնաս հետևից Չուկոտկա։ Չէ մամ ջան, դե կսարսակալ եմ, ինտերնետով նայել եմ, որ ընդեղ մինուս 50 աստիճանը, սաղնալի։ Մամ, դե դու որոշի երբ են գնում խոսք ուսելու։ Սերոպիկ, լավ գլուխս մի ցավաց, ու գնամ պարկեր քնելու, ես էլ ես բաժակները լվանեմ։ Լավ, մամ ջան, որ հանկարծ մի օր զարթնես ու հասկանաս, կես ուր ես դարձել, չզարմանաս։ Չեմ զարմանա, դու գնա քնի, չխմեցիր թեյը։ Ադետոնը վերսրելի, այ քեզ բան։ Չէ, չի վերսնում, եվի դուրս այգել դուրս արջին կերակրելու, լավ, հետո կզանգեմ, կասեմ, ինչ ես ասում, հա քերակին, բա մի սարիթով մի բաժակ բան չխմենք, հա։ Բայ հիմար, մարդ էլ դրանց ընտանիքին աղջիկ գտա, հա։ Ոյ, բայց ինչի այ կնիկ, ինչ բատ բան կա դրա մեջ, երեխեքը իրար հավանել են, լավ չէ։
Aba ոնց? Սերոպիկը շատ աչայնի, շատ շուստրի տղայա, չէիս լավ կպայի, ինձ էլ հետը։ Այ անխելք, ես դրանց աղջիկ տվեցի, ինչ խերվեցի, որ հիմի դու ես ուզում չէին տաս այդ բարբարոսների ընտանիքին։ Ախր Գերագին ջան, լավ արյան տա է։ Լսի, եթե դու մի քիչ չէի մասին մտածում ես, չթողնես այդ սերոպիկ մոտիկա։ Մարդ, պարապլնի, հնդկական սերիալի փոխարեն սա օրը ձեզ նայի։ Էդ ինչի վրա ես այդպես ուրախանում, չեմ հասկանում, հա։ Դու ես ասել այդ դժողքի միջով։ Եա, մամա, ես ինչ արտասովոր բաներ ես խոսում։ Ոչ մեկ իդեալական չի այս կյանքում, մամա։ Հա, ես արսում, Քերագին ջան, Զիտան ճիշտ է։ Կարկուտը հո ամեն անգամ նույն տեղը չի ծեցում։ Հենց նույն տեղն է ծեցում, եթե չգիտես իմացիր։ Ոայ մի հատ հանգստացեք, հա։ Ի, ես ձեզ բան չեմ ասելու, տնաշեններ, մի բան ասած վրաս բորբոքվում եք։ Անես չի, որ ինձ վաղեկան չէին ուզելու, դուք էլ ձեզ թանգացնում եք։ Բարի գիշեր։ Լույս վարի, Զիտա ջան։ Լսի, եթե դու մտածում ես մի քիչ չէի մասին, ապա մոռացիր Վերվարացյանների ընտանիքի մասին։ Ոնց որ մեր շենքի հաղցը Արմեն չի կկասեր, հլը մենք զրուցենք, Ռոժ ջան։ Ոշպանության նախարարության մամուլի ծառայությունը մոտակա ժամանակ։ Օպար ջան, կարամ քո թանկ ժամանակից մի քիչ խլեմ։ Մի քիչ ինչքան։ Դե մինիմալ էլի։ Նստի։ Օպար ջան, ես իր արվել եմ։ Եա, քալուր ջան, նստի, տեսնենք ով է, ինչ ասու է։ Դե պատմի։ Այ որ այդ ռացիայի ձենը մի քիչ ինչ ասես, կաս։ Ավտանդիլի աղջիկն է, չեն։ Եա, փաստորեն այսօր որ ասում էի, լուրջ էի ասում, հա։ Հա, օպար ջան, շատ լուրջ է։ Այնքան լուրջ է, որ պետքա գնանք Զիտա քուրիկենց տուն ու չէի ձերքը խնդրենք։ Թե չէ կգնա Սիբիրները։ Ախմախ բաներ ես խոսում, Սերոպի։ Օպար ջան, մենք արդեն համարյա բաժանել ենք։ Մի տա փեսա ենք էլի։ Քես մի քիչ լուրջ բայ։ Ես լուրջ եմ, բայց դու չէ։ Դու ամեն ամիս 10 անգամ ընկերու ես փոխում։ Պապա տղան, դա պետք է ճանաչեմ մանկան։ Կարևոր չի թե չեից առաջ ովքեր են եղել։ Կարևորը չեից հետո մարդ չլինի։ Այդ լեզուդ որ չլիներ, ինչ պետք է աներ։ Դե էլ է որ կա, չեմ անհանգստանում։ Այ որ չլինի, նոր մի բան կմտածեմ։ Դու այն ասա, ինձ օգնում ես թե չէ։ Ինչ ես ուզում ինձանից, գնա քնի էլի։ Ոնց որ 300 դրամով տաքսի նստած տաքսիստ ելնես։ Լավ, Օպար ջան, հարց չկա։ Ես կհասնեմ չէին։ Ու կվերեմ ես տուն հարց։ Զիտա քուրիկից է շուտ։ Հասնես զանգի, Սերոպիկ ջան։ Հա, կզանգեմ, կասեմ։ 07-ին խշխշ ցապկի, պատվերը ավարտվեց։ Լերի որդ կտորն է սարը։ Ես խնդրում եմ մի գնա, մի գնա, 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 Ռոժ ջան, մեռնեմ քո ջանին, մի գնար այդ ցավը տանը մրա։ Ես սովերարա։ Վեցիր կարավատիտ, գազա։ Ես, էրաս չի աղպեր ջան։ Չէ, մի վաղեցիր, ես եմ բավականը, երասախապ չես լինի։ Բա, բետոն մարդը դուր աղջի։ Մարդուս ինչ ես անում, ես կես հերիք չեմ։ Հերիքը հարաբերական հասկացողություն է, հերիքն ազրլում, թե խապում եմ։ Գիշեր է գալու, թե էժ է լինելու, ես արտահայտությունը չես լսել, կասանի։ Ոչ մեն լսել ենք,
Այն նաև բայրել ենք մեր պսակված վախտերը։ Դե ուրեմն մի կողմ կաշվի, պարկեն կողքը։ Հատենց մի անգամից, հա։ Ինչի լավ չի Կազանովա ջան։ Մենք որ չենք դժգոհում։ Դե գրկից, գրկի, վերցրու առնական բազուկներիդ մեջ, տակացրու ինձ, հալեցրու, հալեցրու ինձ, ասկանաս, հալեցրու ինձ։ Միրոբ է, հես այդ ամֆենը բերեմ, հարցնեմ, մերնեմ ջանիդ։ Կատեք եմ ջանում մատվրձյանը։ Սար ես գնում։ Մենք մեր հիգենային հետևում ենք, բաբական ջան։ Դու տեղաշերը տակցրա, ես մի հատ գնամ ցայվեմ, գամ ցավը տանեմ։ Գնա, գնա, որ ուզենաս մեջ կտքսեմ, ձեն դուր գամ կսեմ, կսեմ, կսեմ։ Մեր մեջ կը արդեն կսած է, բաբ ջան։ Դու քեզ լրվուցրա տեղերում, ես հեսա գալեմ եմ։ Oh, no.